ամսի 31-ին հայտարարել են հաջորդ հանրահավաքը, որտեղ խոսում են արտահերտ ընտրությունների մասին, դա աբսուրդ է։ Ամսի 12-ից հետո նախագահը իրավունք չունի ծրել խորհրդարանը։ Դա ես չգիտեմ, ում են ուզում, ասենք, խեղաթյուրել։ Համենայն դեպս դա խաղ է։ Դա խաղ է, և պետք է ասեմ, որ այդ խաղը չի տալիս ոչ մի բան ժողովրդին։ Օրինակ, երբ ՀԱԿ-ը ասում է, որ մարտի 1-ի խնդիրը պետք է քննարկվի նորից, ինչը քննարկվի, խիպաս չի, ինչ է եղել։ Կամ քաղ բանտարկյալներին ազատ են արձակելու, պետք է բացառել քաղ բանտարկյալների ընդհանրապես գոյությունը, պետք է չլինեն քաղ բանտարկյալներ։ Պաստորեն, պետք է դա օրենսդրությամբ հաստատվի։ Այն, որ պայմանավորվածություն են եղել, ես մտածում եմ, այդ պայմանավորվածությունները եղել են ապագա խորհրդարանի, հերթական խորհրդարանի ընտրությունների վերաբերյալ, որոշակի տոկոս են ֆիքսել։ Ձեր կարծիքով ո՞նց կտան։ 15 պատգամավորից ավել չեն տա, եթե իրենց դա էր պետք, ու այդ 15-ից 14-ն ու կեսը կլնեն հրեշեական։ Կարող է կեսն էլ, ես Ստեփան Դեմիրճյանին նկատի ունեմ, որտեղ մինչև այդ ես ինքը չի կարողանում արտահայտել քաղաքական իր գիծը։ Պաստորեն խորը երգում են, մեկ-մեկ շատ ենք քննադատում ժողովրդին, ասում ենք չի հասկանում, չի ըմբռնում, ինչ է ըմբռնի, ով ի հայտ եկավ, բոլոր դավաճանեցին, որ մեկին ըմբռնի, մեկը կա, որ մինչև իր կյանքի վերջ հետևի իր սկզբունքներին, ինչ եղան թաթար մոնղոլները, ավազակապետությունը, ինչ եղավ հիմա, 3 ժամ մնաց, մի օր մնաց, ես դեռ հիշում եմ 3-4 տարի առաջ Շինգավիտի հրապարակում Արամ Սարգսյանն ասում էր 30 օր մնաց ժողովուրդ, մի քիչ համբերեք։ Ի վերջո, քաղաքական հայտարարությունը պետք է լուրջ լինի, քաղաքական գործ չի։ Մենք այսօր տեսնում ենք մի բան, որ իշխանությունը և ընդդիմությունը, ես նկատի ունեմ ՀԱԿ-ը, ընդդիմադիր թիմը, վախենում են, որ կարող է իրավիճակը դուրս գա կոնտրոլից, եթե իրենք ասենք թե նստեն, կամ իրենք ասենք երթանեն դեպի նախագահական նստավայր, հետո ո՞նց են հանդարտեցնելու, չէ՞ որ մարտի 1-ին Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն ասում էր գնացեք ձեր տները, ասում էր գնացեք ձեր տները, ու իր չգալը Միասնիկյանի հարակից հրապարակ, գուցե և թույլ տվեցին, որ այդ սպանությունները լինեն։ Իշխանությունը թալանում է, նախկին թալանչիները սրբանում են, ի՞նչ պետք է անի ժողովուրդը, բոլորը թալանել են, ով չգիտի։ Ինչա, պարոն Շախնազարյանի ժամանակ պադվալներում մարդ չէր նստած, կամ իրանց բանտերը դատարկ էին, քաղ բանդարկյալ չունեին, բա դաշնակները ինչ էին, այդ պտույտը, որ անում են, նորից, ինչքան կարելի է, կոնկրետ գիտեք ինչա կատարվում, լոմը լոմի դեմ պայքարում է, մի կոմիցա ուշ և մյուս կոմիցա ուշ, իրանք իրար լավ գիտեն, թուլ կոմերը գիտեն, խաղում են այդ թուլ կողմերի վրա, արդեն 3 տարի, մի հատ խնդրեմ, դուք որպես լրագրողներ ասեք այս 3 տարվա մեջ, ժողովուրդը մի բան շահել է իրանց այդ պայքարից, այդքան փողածախսվ է երկուստեք, ինչ այդ հանրահավաքները հենց նենց են լինում, թրուցիկներ բաժանողները առանց փող են բաժանում, այդ որտեղից մենք գտանք այդքան պատրիոտներ։